Երեք գիրագի 25 դրվարին Երեգոյան ժամը 6-ին Բեյրութի հայ ավետարանական առաջին եկեղեցվոյ մեջ դեի ունեցավ մեծանուն երգահան Փարսե Ղանաչյանի ծննդյան 125-ամյակին նվիրված յուրահատուկ երգահանտեսմը, որուն ընթացքին համասկայնի Գարգաճ պատանեգան երգչախումբը կը արվեստասեր Հանրության ներկայացավ Ղանաչյանի մանկապատանեգան 19 երգերու մատուցմամբ ներկայությամբ հյուրերու եւ հայորդիներու, որոնց շարքին էր Ղանաչյանի դուստրը Դիգինսետա Տյուսիզյանը. Նախքան երգչախմբային ելույթը խմբավար Զաքար Քեշիշյան որոշ բացատրություններ տվավ երգահանդեսին պատրաստության աշխատանքներուն եւ երգացանգը գազմած երգերուն ծննդոցի մասին։ Աբա Գարգաճը իրեն հատուկ ոգևորությամբ երգեց յուրաքանչյուր երգը, ուր Փարսե Ղանաչյան մեծ արվեստագետը հայ մանուկներու նկատմամբ իր սերն ու կուրկուրանքը արդայդաց էր, առաջնորդվելով հայ գագան ժողովրդային երգարվեստին ագունքներեն խմած Կոմիդասյան բարձությամբ եւ հայ գագանությամբ շեշտվող հորինելու եղանակներ։ Իբրև եզրափակիչ երգեցողություն համասկայնի Լիբանանի շրջանային վարչության կողմէ կազմակերպված այս քեացիկ երգահանդեսին ավարտին Գարգաճ երգչախումբը երգեց անմահանուն Կոմիդասի «Հայրմերը» և Ղանաչյանի «Օրորը» մեծ ուսուցիչին և անոր արժանավայել Սանին անմեր հիշատակները ոգեգոչելով։